Օկտեմբերի 8-ից 14-ն ընկած ժամանակահատվածում Արցախը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում նախորդ շաբաթներից հաստատված հարաբերական հանգիստ օպերատիվ իրադրությունը էական փոփոխությունների չի ենթարկվել։ Ըստ մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայության հաղորդագրության, նշված ժամանակահատվածում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է հիմնականում հրաձգային զինատեսակներից, առանձին դեպքերում կիրառելով նաև խոշոր տրամաչափի գնդացիրներ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերի առաջնագծում շարունակում է մնալ թելադրողի դերում և վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Արցախի հանրապետության նախագահ Գերագույն գլխավոր հրամանատար Բակո Սահակյանին զեկուցում է պաշտպանության բանակի 8-րդ առանձին մոտոհրաձգային բրիգադի հրամանատարը։ Բրիգադը պատրաստ է կազմավորման 25-ամյակին նվիրված տոնահանդեսին։ Նորավորում եմ զորամասի կազմավորման 25-րդ տարեդարձի կապակցությամբ։ Երկրի ղեկավարի տոնական ողջույնից հետո գնդապետ Արտյոմ Արաքելյանն ամբողջացրել է զորամասի անցած մարտական ուղին։ 8-րդ առանձին մոտոհրաձգային բրիգադը լեգենդար կենտրոնական պաշտպանական շրջանի իրավահաջորդն է։ Զորամասը ստեղծվել է Արցախի ինքնապաշտպանական ուժերի կոմիտեի նախագահի որոշմամբ 1992 թվականի ամառային մարտաշրջանում կանխելու հակառակորդի առաջխաղացումը տարբեր ուղություններում։ Կենտրոնական պաշտպանական շրջանի անձնակազմը նախ առանձին ստորաբաժանումների կազմով իրենց մասնակցությունն ունեցան հանրապետության սահմանամերձ բնակավայրերի պաշտպանության և մայրաքաղաքը շրջապատող թշնամական ռազմահենակետերի ոչնչացման գործողություններին։ Այդ մարտաշրջանի կարևորագույն հաղթանակը Շուշիի ազատագրման և Մայր Հայաստանի հետ ցամաքային կապի հաստատման օպերացիան էր։ Կենտրոնական պաշտպանական շրջանը կազմավորվել է Ստեփանակերտում ձևավորված առանձին ջոկատների հիմքի վրա։ Զորամասի առաջին հրամանատարն էր պաշտպանության նախարարի տեղակալ Արցախի հերոս Սամվել Կարապետյանը, որպես Արցախի ազատամարտիկների միության նախագահ, գեներալ-մայորն այսօր մի խումբ զինվորականների եւ ազատամարտիկների պարգեւատրել է թանկարժեք նվերներով եւ միության հայրենաց պաշտպան մեդալով։ Լեգենդար կենտրոնական պաշտպանական շրջանի առաջին հրետանուպետներ պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանը, 8-րդ առանձին մոտոհրաձգային բրիգադը պատվով է շարունակում հիմնադիրների գործը, այդպես էր նաև ապրիլյան պատերազմում։ Անցած տարվա ապրիլին, երբ հակառակորդի կողմից ձեռնարկած 4-օրյա լայնածավալ արշակադման ընթացքում դուք ձեր առջև դրված խնդրին ըստ մարտական որոշման կատարեցիք ժամանակին ու անթերին։ Ավելին, բրիգադը ծավալվելով Ելման շրջանում պատրաստ է հրամանի դեպքում անցնելու հետագա մարտական խնդրի կատարմանը, եթե դա իհարկե հակառակորդի սովորության համաձայն հերթական անգամ չաղերծեր հրադադար։ Բարեխիղճ ծառայության և բանակաշինության գործում ունեցած անձնական ավանդի համար պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը պարգևներ է հանձնել զորամասի նախկին ու ներկա մարտիկներին։ 8-րդ առանձին մոտոհրաձգային բրիգադի կազմավորման գործում իրենց ավանդ են ունեցել ազգային հերոս Յուրի Պողոսյանը, Արցախի հերոսներ Աշոտ Ղուլյանն ու Ժաննա Գալստյանը։ Կենտրոնական պաշտպանական շրջանն այնտեղ էր, որտեղ խնդիրը բարդ էր։ Մենք բոլորս, ովքեր ծառայել ենք այս զորամասում, իրական մեր ծննդյան օրը իրոք համարում ենք այսօր։ Սիրելի մարտական ընկերներ, ձեզ եմ դիմում։ Այսուհետ մենք բոլորս, անկախ թե ազնագրում ինչ տարիք է նշված, բոլորս 25 տարեկան ենք, ու այսօրվանից եք սկսում մեր տարիքի հաշվառումը, ու 25 տարեկանի ավյունով, ուժով, փորձով միշտ կանգնած պիտի լինենք մինչև վերջին շունչը մեր հայրենիքի պաշտպանության գործում, որովհետև մեզ բոլորիս երազանքն է արժանանալ Հայաստանի Հանրապետության օրհներգի երկիտողերին, երանի նրան, ով հայրենիքի ազատության համար գտա իր կյանքը։ Մնացած ձևի մահերը անիմաստ են։ Լեգենդար կենտրոնական պաշտպանական շրջանի փառավորանցյալն այսօրվա պես հիշում է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմակալ առաջնորդը։ Բազում կորուստների եւ զրկանքների գնով Սամվել Կարապետյանի հրամանատարությամբ զորամասը հերոսաբար մասնակցել է արցախյան ազատամարտին եւ առաջինը ստացել հայկական զինված ուժերի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանը։ Սիրելի զինվորականներ, հայրենիքի պաշտպաններ, դուք ունեք ընդամենը մեկ հրաման՝ շարունակել այս լեգենդար
զորամասի հերոսությունները կատարելու, հանուն մեր ազգի, հանուն հայրենիքի, հանուն Աստծո։ Որպես ունեցած վաստակի գնահատական, 8-րդ առանձին մոտոհրաձգային բրիգադը կրում է սպարապետ Վազգեն Սարգսյանի անունը։ Հերոսի Կիսանդրու առջև այսօր ծաղիկներ են խոնարել տոնական միջոցառման մասնակիցները։ Բրիգադը հավատարիմ է մշտապես պատրաստ լինելու այսօրվա հրամայականին, այդ են վկայում նաև ամենօրյա պարապմունքներն ու բրիգադի մարտունակության բարձր աստիճանը։ Շարահրապարակում է 8-րդ առանձին մոտոհրաձգային բրիգադը, այն պաշտպանության բանակի գլխավոր հարվածային ուժերից մեկն է։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։